Հռոմայրի Սուրբ Նշանում շինարարն է արդեն աշխատում։ Օգոստոսից շինաշխատանքները եկեղեցում սկսվել են։ Եկեղեցու զանգերը կհնչեն այս տարվա նոյեմբերին։ Այսպիսով հարյուրավոր տարիներ մոռացության մատնված պատմությունը վերականգնվում է։ Հռոմայրի ավելի քան 4 զարխոնարված հուշարձանախումբը շուտով կստանա իր երբեմնի տեսքը։ Ոչ աշխատանքային օրով մարզի ղեկավարը լինելով արձակուրդում շինարարների կողքին է ու հետևում է եկեղեցու վերականգնման աշխատանքներին։ Վարպետ Հակոբ Հարությունյանը 4 տասնյակից ավելի շինարարությամբ է զբաղվում։ Ասում է, սիրում է շինարարությունը, բայց առանձնակի սիրով է աշխատում պատմամշակութային արժեքների վերականգնման շինհրապարակներում։ Լրացի վարպետի խոսքով այդ կետ պատմության վերականգնման ու նոր սերնդին այն փոխանցելու գործում լումա է ունենում։ Միշտ աշխատել են տներկարուցել, բայց ես երկրորդ շինությունն ավորանում եմ հուշարձանների գործով ու մեծ հաճույք եմ ստանում։ Առաջինը որտեղ էր։ Գուգարքում կարուցեցինք, սա երկրորդն է ու լավ է ստացվում ամեն ինչ։ Մենք մեր նախնիների, նրանց կառուցածը, նրանց ստեղծածը վերականգնում ենք հիշում։ Հռոմայրի վանական համալիրը միջնադարյան Հայաստանի նշանավոր կրոնական կենտրոններից էր։ Լոռու մարզի Օձուն գյուղից հարավարևելքում գտնվող վանքը կազմված է շինությունների երկու խմբից, տեղադրված Տեպետ գետի ձախ ձորալանջին ու Սարահարթի վրա։ Մարզի համար կրթամշակութային հոգևոր մեծ նշանակություն ունեցող Հռոմայրի ավելի քան 4 զարխոնարված հուշարձանախումբը վերականգնվում է Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի նախաձեռնությամբ ու աջակցությամբ, ստանալով իր երբեմնի տեսքը։ Ինձ համար կարևոր են մարզում գտնվող բոլոր պատմամշակութային արժեքների վերականգնման աշխատանքները, բայց անկախ ամեն ինչից հոգուդ խորքում, երբ որ դու այս տարածաշրջանի ծնունդ ես և ինչ որտեղ նաև պարտավորված ես զգում, և ամեն անգամ անցնելիս սիրտս ցավում էր։ Սրբազանի հետ խորհրդակցելուց հետո մենք որոշեցինք, որ այս նախաձեռնությունը ընկերներով պետք է վերցնենք, և սա ոչ միայն իմ, այլ նաև իմ ընկերների, իմ ողքը կանգնած մարդկանց նաև շնորհիվ է, որ այս եկեղեցին վերականգնվում է։ Վերակառուցող ճարտարապետ Սուրեն Աբովյանի խոսքով մշակութի նախարարության թույլտվությունը եղել է օգոստոսի 2-ին և մեկնարկ է տրվել շինարարությանը։ Եկեղեցու բազալտակերտ հատվածում ամբողջությամբ շարվել են ճակտոնները, թափված քարերը վերաշարվել են, համաձայն նախագծի ավելացվել են նաև բացակա քարերը։ Հիմա արդեն ակտիվ աշխատանքները ընթանում են հարավային մասում, բացկույնի քարի շարվածքով, որ կա, ինչպես տեսնում եք, բոլոր բեկորները, որը գտնվել է տեղում, որը նաև կար արխիվային նյութերում, որ հանել էի ճարտարապետ Հակոբյանի 1946 թվի չափագրությունում, ուշագրավ է մուկ գույնի մատուրի պատուհանի պարակալից վերև խաչը, որ չափագրության մեջ կար, հետո տեղում մաքրման աշխատանքների ժամանակ գտանք, չափագրինք նույններ և տեղադրվեց իր տեղում։ Պես մի քանի հանգույցային բեկորներ ունենք, հաց գույնի մատուրի անկյունային քիվը, որը ամբողջությամբ մեզ թույլ է տալի վերականգնել արդեն մյուս մատուրի ճակտոնները, տանիքի թեքությունները և թաղածածկը ներսից։ Արդեն ակտիվ աշխատանքներ ընթանում են այդ մատուրի վրա, վերջացնելուց հետո վերջում կարվի գավթի ծածկը, և քննարկումից հետո արդեն կտեսնենք զանգաշտարակի տեղադրման հարցը ինչպես հանգուցալուծում կստանա։ Մարզի ղեկավարի խոսքով նախաձեռնության նպատակի մի կողմում պատմամշակութային արժեքների վերանորոգումն է, մյուս կողմից էլ զբոսաշրջության զարգացման ուղիներ գծելը։ Սուրբ Նշանի վերականգնման աշխատանքին կհաջորդի նաև բանկից 200 մետր հեռավորությամբ գտնվող կիրճ տանող աստիճանների վերանորոգումը, որոնք զբոսաշրջային կարևորագույն արահետ կստեղծեն։ Պատասխանատվություն ենք կրում նաև մարզի տնտեսության զարգացման համար, և հիմքում մենք ունենք տուրիզմի զարգացումը, և հատկապես Լոռու մարզում հարուստ պատմամշակութային արժեքներ ունենք, որի հիման վրա մենք կարող ենք տուրիզմի զարգացման տեմպերը էլ ավելի արագացնել։ Այս առումով մենք մտածում ենք, որ այս եկեղեցիների շարքը կարելի է կապել նաև այդ աստիճաններով իջնի և դեպի Քոբայր տանող ճանապարհով։ Նախկինում նույնպես եղել է այս ճանապարհը, և ես համոզված եմ, որ մեր տուրիստներին չափից դուրս կհետաքրքրի այս արահետը իր դժվարություններով և իր հեշտություններով, այնպես որ ես համոզված եմ, որ սա կդառնա մեր ոչ միայն Հայաստանի Հանրապետության բնակիչների, այլ նաև
տուրիզմի համար մի կարևոր տարածք, որը իր հետ կբերի նաև տնտեսության աճում։ Մինչ ճարտարապետն ու շինարարները վստահեցում են, որ շինաշխատանքները կավարտվեն նոյեմբերի սկզբին, մարզի ղեկավարն ու Օձունի տարածաշրջանի հոգևոր հովիվը եւս մեկ անգամ հիացմունքով հետևում են Տաշիր ծորագետի տարածաշրջանի համար կարևոր նշանակություն ունեցող վանքի նորովի շունչ ստանալուն եւ աստվածահաճո նախաձեռնության բարեհաջող ընթացքի համար աղոթք բարձրացնում առաստված։ Յուրաքանչյուր հայ մարդ պետք է նման հարցերում պատասխանատվություն գրի և փորձի հնարավորինս իր միջոցները ներդնի նաև նման աշխատանքների մեջ։ Ճիշտ է, նման շինարարության համար ժամկետները այդքան կարևոր չեն, որովհետև այստեղ նպատակը լրիվ այլ է, որ մենք չեղվենք ճարտարապետական որևէ նախագծից, որովհետև գործ ունենք պատմամշակութային հարուստարժեքի հետ, և սա մեր պատասխանատվությունը ավելի է մեծացնում։ Այսպիսով տեղացիների համար կենսական նշանակությունից զբոսաշրջիկների համար առավել գրավիչ սրբատեղում շուտով կլիռի մուրճը, ու Օձունի հորոմայրի սուրբ նշան վանական համալիրում 4 դարանց կհնչեն եկեղեցական ողանչները։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Հոլորակ, Օձուն։